Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության քաղաքացիներ, Սփյուռքի մեզ շատ սիրելի քույրեր ու եղբայրներ, արդեն 1 ամսից ավել է, ինչ մենք ազգովի պաշտպանում ենք մեր ունեցածը՝ հողը, հայրենիքը, տունը, կյանքը, եւ դուրս մղում թուրք ահաբեկչին ու հրոսակներին մեր հայրենիքի սահմանների ծանդին։ Պատերազմի առաջին օրերից չեն դադարում աշխարհասփյուռ հայության ֆինանսական եւ նյութական աջակցությունները։ Հայաստան համահայկական հիմնադրամի հետ միասին Արցախի հանրապետության կառավարության որոշումով բացվել է պետական հատուկ հաշվեհամար Արցախի հանրապետության անվտանգության, պաշտպանության եւ քաղաքացիական կարիքների համար, հանուն հայ զինվորի, հանուն խաղաղ բնակչի, հանուն ամուր սահմանի։ Մեր խնդրանքն ու կոչն է համահայկական ջանքով ու նվիրումով շարունակել կատարել հանգանակություններ նաև Արցախի Հանրապետության կառավարության հատուկ արտաբյուջետային հաշվեհամարին։ Եվս մեկ անգամ շնորհակալ ենք ձեզնից յուրաքանչյուրին, անուն առ անուն, անհատ առ անհատ, մեր հայրենիքի պաշտպանության համար մղվող այս պատերազմում ոչ մի միջոց ու ջանք չխնայելու, նյութապես, ֆինանսապես եւ ֆիզիկապես ներգրավելու հանուն Արցախի լինելիության այս պայքարին։ Ամուր է Արցախը, ամուր է հայ զինվորը, ամուր է հայ մարդը, ամուր է սահմանն ու թիկունքը, եւ չկասկածեք, հաղթանակը մերն է։